Շնորհակալություն, ես ստիպված եմ ներածական խոսք ասել նախքան իմ հարցը, երբ որ ասում եք իմ քայլից առաջարկներ չեն եղել, ես ուզում եմ հիշեցնեմ, եթե ինչ-որ մեկը մոռացել է, որ մեր վերջին նիստի ժամանակ նույն Լուսավոր Հայաստան կուսակցությունը, խմբակցությունը շատ ամուր դիրքորոշում ուներ, որ որևէ հարց պետք է քննարկվի բացի վարչապետի հրաժարականից։ Եվ ես ողջունում եմ, որ հիմա եկել եք և ներկայացնում եք մի նախագիծ, որը ես հույս ունեմ իրոք հիմքում, օրինակ, չգիտեմ, տնտեսական դժվարությունները մեղմելու նպատակն է հետապնդում։ Հիմա իմ հարցերի շարքը։ Պարոն Գորգիսյան, երբ որ ասում եք կառավարության նիստը տեղի ունենում և այնտեղ կարող են որոշումներ կայացնել, կարող եք ասել ինչով է պայմանավորված, որ այս արտահերտ նիստը, որի ժամը և օրը դուք եք որոշել, համընկնում է ուղիղ կառավարության նիստի հետ, և արդյոք նպատակահարմար չէր դա անել կամ նիստից առաջ, կամ հետո, որ այստեղ եղած քննարկումները արտացոլվեին ընդեղ, կամ ընդեղի որոշումները այստեղ հաշվի առնվեին։ Սա մեկ։ Երկրորդը, նույն նիստի հետ կապված, որ ասում եք այնտեղ հենց հիմա կարող են, նույն լավ է երկրորդականը։ Երկրորդ հարցը, երբ որ խոսում ենք ազատությունների, հենց մասնավորապես հավաքի ազատությունների մասին, ինձ համար շատ հետաքրքիր, արդյոք դուք տեղյակ եք, որ նախքան ռազմական դրությունը համավարակով պայմանավորված սահմանափակում կար, և ինչպես եք վերաբերվում այդ սահմանափակումներին, որոնք շարունակել են գործել, ուրեմն ռազմական դրությունը վերացնելու պարագայում, որը մենք բոլորս հետաքրքրված ենք օր առաջ վերացնել, բայց ոչ քաղաքական նպատակներով, այլ երբ հնարավորինս արագ բնականոն կյանքի վերադառնալ առնում։ Եվ երրորդը արտաքին քաղաքականության ոլորտում, երբ որ այդպես անազնիվ հռետորաբանություն օգտագործեցիք, ոչինչ, դուք եք հաղթում ժամանակ, ինձ ժամանակ տախտակը մի ցույց տվեք։ Երբ որ անազնիվ հռետորաբանություն եք օգտագործում, ասելով թե ձեր վարչապետն է հայտարարել, Ռուսաստանի արտգործ նախարարն է հայտարարել, Ռուսաստանի նախագահն է հայտարարել, արդյոք դուք ճանոթ եք, որ օրինակ նույն Ռուսաստանի նախագահը քանի անգամ է ասել, որ հայտարարությունից շեղվելու, այսինքն ինչ նշանակում չբացառելու դեպքում շատ լուրջ հետևանքներ կլինեն, այսինքն շատ իրական հնարավորություններ կան տարբեր խաղացողների կողմից, որ նման փորձ կարող է լինել, կամ Թուրքիայի նախագահի հայտարարությանը ճանոթ եք նոյեմբերի 10-ից հետո։ Պարոն Դանիելյան, դուք կարող եք արձագանքել։ Շնորհակալություն։ Առաջին իստին, երբ մենք ասում ենք, պետք է քննարկվի վարչապետի հրաժարականի հարցը, մենք հույս ունենք, որ վարչապետը կդրսևորի բավարար իմաստություն, խոհեմություն, և իր վրա վերցնելով պարտության խարանը, կհեռանա ինքնակամ, կամ գոնե քաղաքական մեծամասնության կողմից կգան նման ազդակներ, որ դուք պատրաստ եք սկսել այդ պրոցեսը, որովհետև հակառակ դեպքում պարտության խարանը սկսում է կրել ամբողջ ժողովուրդը, ամբողջ հասարակությունը, և դա հղի է վատ հետևանքներով։ Վարչապետը փոխանակ իր վրա վերցնելու այդ խարանը պարտության, այդ ամոթը պարտության և հեռանալու, փորձում է մեղադրել բոլորին, այդ թվում ազգային ժողովին, հանրությանը, որ պատշաճ թասիպ չցուցաբերեց զինված ուժերին, որ լավ չկրվեցին, գեներալներին, որ դավաճանեցին, ԱԱԾ-ին, որ դավաճաններ չբռնեց, այսինքն նա արժեզրկում է բոլոր կառույցները, միայն թե ինքը մնա իր պաշտոնին։ Հետևաբար, այո, ես շարունակում եմ պնդել, որ վարչապետը պիտի հեռանա։ Մենք հույս ունենք, որ նա այդ խոհեմությունը կցուցաբերի, ես հույս ունեմ, որ քաղաքական մեծամասնությունը դեռ կարող է այդ խոհեմությունը ցուցաբերել և սկսել համապատասխան քայլեր ընդառաջ մեր այս պահանջին։ Մյուս հարցերը համավարակով պայմանավորված, գիտեք, ցանկացած սահմանափակում, եթե դա հիմնավորված է, ընդունելի է ինձ համար, բայց ռազմական դրությամբ պայմանավորված սահմանափակումները այլևս չունեն հիմքերը, որովհետև են հիմքերը, որով բերվել է ռազմական դրությունը, արդեն իսկ վերացել են։ Այո, Ռուսաստանի նախագահը ասել է, որ համաձայնագրի խախտման պարագայում կարող են լինել վատ հետևանքներ։ Կարծում եմ դա տրամաբանական է, որովհետև եթե զինադաթարի կամ հրադաթարի համաձայնագիր է կնքվել, այն խախտելու դեպքում պետք է սպասել պատերազմին։
Իսկան այստեղ ոչ մի նոր բան չի ասվել, բայց ես որևէ կերպ, մենք որևէ կերպ չենք առաջարկում խախտել սույն փաստաթուղթը, մենք ասում ենք ուղղակի, որ պետք է վերականգնել այն ազատությունները, որոնք սահմանափակվել էին հիմքերով, որոնք այլևս արդիական չեն։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ արձագանքեք։ Ինձ համար իսկապես հարց է մնում, թե արդյոք ձեր դեպքում ուղիղ տված հարցին նպատակադրված եք այլ պատասխան տալիս, թե միգուցե ես լավ չեմ ձևակերպում, որ կարելի չի լինում, բայց դուք ձեր ներածական խոսքում հետո հարց ու պատասխան ինքներդ ասում եք, որ վտանգ չկա, ես ասում եմ, որ կան ազդակներ տարբեր տեղերից և հայտարարությունների օրինակ եմ ասում վտանգների հետ կապված, դուք ասում եք, բայց մենք չենք սկսելու այդ հրադադարը, բայց երբ որ ասում են, որ ինչ-որ մեկը ասում է, որ բոլոր կողմերին ուշադրություն, որ հանկարծ դա չլինի, դա նշանակում է ինչ-որ մի տեղից ռիսկ կա, չէ՞, որ կարող է էսկալացիա լինի։ Երկրորդը, երբ որ խոսում եք հույս ունենալու և ազնվությունից և այլ մարդկանցից բաներ ակնկալելուց, ես կարծում եմ, որ արժի, օրինակ, հույս ունենալ սեփական ազնվության վրա և, օրինակ, չասել, որ որևէ կերպ պատասխանատվություն չի վերցրել մի մարդ, ով այդ ամբյոնում կանգնած, շատ հստակ և շատ բարձրաձայն և ձեռքի շարժուններով նաև խոսել է սեփական պատասխանատվության մասին։ Եվ նման բազմաթիվ օրինակներ, որտեղ եթե մենք ուզում ենք երկխոսենք խնդրի լուծելու մասին, պետք է ջանք անենք, մի քիչ ավելի ազնիվ լինեն։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, պատասխանատվությունից խոսելուց պետք է դրան հետևեն քայլեր, այլապես դրանք ուղղակի դատարկ խոսքեր են, և ես այո շարունակում եմ պնդել, որ եթե վարչապետը իրեն զգար պատասխանատու, նաև այդ պատասխանատվության հետևանքները պիտի նա կյանքի կոչեր, իսկ դա այս պարագայում, վերցնել այդ ողջ ամոթը և խարանը պարտության ու հեռանալներ, թույլ տալով որպիսի պետությունը, հասարակությունը, հայ ազգը իր մեջ ուժ գտնի վերականգնելու և նոր ձեռքբերումների գնալու, ուժեղացած դուրս գալու այս իրավիճակից։ Ինչ վերաբերվում է վտանգներին, որոնց մասին դուք ասում եք, 94 թվականից ի վեր այդ վտանգները կան, այդ վտանգները որևէտեղ չեն ցնդել և չեն էլ ցնդելու, որովհետև մենք ապրում ենք մի տարածաշրջանում, շրջապատված ենք երկու թշնամի պետություններով, և այդ վտանգը միշտ լինելու է, բայց մենք չենք կարող հավերժ ռազմական դրություն պահպանել, մենք պիտի ստեղծված իրավիճակից դասեր քաղենք և ուժեղանանք, միակ տարբերակը դա է, իսկ դրա համար մեզ որևէ կերպ ռազմական դրություն պետք չէ։